ամեն ինչ լավ կլինի, նորմալ է։ Ռուս իղբայրները եկած, զորքը բերած, կայնացրած, արխային գնում ենք, էլի։ Դա Աստված խաղաղությունն է, միչև վերջ։ Ոչ թե 5 տարի ժամկետով, այլ միչև վերջ։ Սա հանկարծակի կռիվ էր, չէինք իմացել։ Ուղղակի որ պաշտոնները եղան, հենց մենք կարծեցինք մեր տղեկն են ու չեփկա է գնում, հետո նոր ասացին, որ բայդի կռիվ է։ Ես պետք է գնամ մարդուն ու շրջասոս գյուղ։ Քանաքերը հալա գնալիս։ Չեմ աշկենը շաջան գյուղ բադարա։ Մերտոնը ենյակա սաղսլ մաթա մերտոնը։ Զորա բակվա պախալ եկա։ Մին թերը մերտոն տղ թողալ եկա։ Եկա ստեղ տոն տիրել, մին գել ստեղ իմ հողասել տուսկե։ Տող տղալավ կինամ ու պայնչանիք, շտեղ կինամ։ Գիշի է եղավ չկա, կանդել են չեմ իման, մենակ իմ մնացել։ Չէ չէ լա, սպասալ ենք ասանք պիտի լավը կինիք հելա, ենք լալ կոմունիզմում։ Ինչքան էլ որ լինեն մեկա, եթե թուրքի հետ պիտի ապրենք, անվտանգ չենք լինելու, ուղղակի ինչ անենք, ուրիշ ելք չունենք։ Մեր տունը Փառք Աստծո դեր կա, հա գնում ենք տեսնենք, ինչքան կարանք նստենք ստեղ, ախրա տան վարձա է, առանց աշխատանք, ինձ մեռա գալիս դժվար է։ Երևան լավ թե։ Դե լավ է, բայց Ղարաբաղ ավելի լավ է։ Դե քեր մուք դժող, ինչ պիտի քինի։ Անորոշ վիճակով գնում ենք, ոչ մեկը չի կարա ասել պետությունը ապահովել է կամ չի ապահովել, բայց գիտեք որ մեր տունը լավ կանգուն է։ Ստաս քինա, մերտոն ուշտեղ է։ Մեր հանակերտա։ Գնում եմ Ղարաբաղ, այնտեղ ապրեմ։ Այստեղ էլ կկարոտեմ, որ գնամ Ղարաբաղ։ Ամեն ինչ նորմալ իրան տղա գնելու է։ Գնանք մեր տները, մեր տները տաքացնենք, ինչ ճարտվատակ կսարքի գտակ, կապրեք մեզ համար։ Անվտանգ անելու անպայման, այլ ամեն 5 տարի անպայման անվտանգ չունենք։ Եթե կանացնելու ոք, մին 15-20 օր առաջ կանացնեի։ Ինչի պերեք շուշին տվեցիք, նոր կանացրի։ Բայց Ստիպան գետն է, Ստիպան գետն է տայեք իրենց, տանայ պրտնի։ Ես հավատում եմ լող լավայնելու։ Ռոսիա տամ, Ռոսիա ս нами, не допустить после этого, чтобы жизнь Карабаха была плохая։ Ինձ թվում է, որ ադրբեջանցիները այդպես մեզ չեն հանգարելու, որովհետև հենց ռուս խաղապահները, քանի որ այնտեղ են, նրանք մեր անվտանգությունը կապահովեն, եւ չի թվում, որ ադրբեջանը կարող է անցնել եւ այդ ռուս խաղապահների օրոք մեզ ինչ-որ վնաս կհասցնի։ Մեր անդառնում ենք այն հույսով, որ ամեն ինչ լավ կլինի։ Ուրախ եք ունում ենք։ Ուզում եմ գնամ Ղարաբաղում ապրեմ։ Շնորհակալ ենք, որ Երևանն պահել է մեզ, այսքան տուն տվել են, ապրուստ տվել են, ուտել է տվել են։ Տուն չունեմ այվեց, դե գնում եք լի։ Իսկի չեն էլ թողում արդեն էստեղ մնանք, ասմա գնացիք ձեր Ղարաբաղ։ Երեք ամիսա դյուզերն ընկած, իս շորիս էլ չեմ անել, շորերած պարկամ, շորերած վերկացել, բամի ինչքան ժամանակ, թե վատապիսա մեր տաները մելա, յոլակը տանիք էլի, ինչ անիք։ Մեր Փաշինյանը ասում է, ինչու եք ասում ամա, համ ասում եք հողերը, խիեք տուել, համ էլ ասում եք, որ տուել է, խեշիր տուել, չեմ հասկանում ձեզ, ամ ոչ չեք հասկանում, մեր զոհերի համար եք հետ ենց առան, դե հողերը տալուվեք, լի շուտ տայիք ես կան զոր չինար։ Մեր գյուղը գտնվում է Արցախի Մարտունու շրջանի գյուղ Գաղարդինա, ես շատ եմ սիրում մեր գյուղը, իհարկե սնարյատներից բանից ընկած կլինի իհարկե այդտեղ, բայց ես ավելի շատ եմ կարդում։ Լավ աննական դա հինգիտամ հույսավում կվել, լատ բիտի ինի, ոտև եթե լավ չինի կվել, կնամուկ ինչան ինչ։ Մենք այսպեսի չենք ուզեցում, որ այսպես վերջանա, մենք չենք ուզեցում, ես ինչ եմ վիճակում, ես ինչ կմեն մեզ հետ։ Ավտոներն էլ չկան, նորմալ որ տանի։ Արաբոտի ժամ 6-ից այստեղ թե գտնակ երեք ծերերը սարածն ստաց։ Մենք էլ չենք պատկացում ոչ ենք ապրելու ճշնամու հետ։ Ես Սիչանից եմ, Զանստի Հայաստանից, բայց եթե մնդեք կամ ապրեմ, ուզում եմ Ղարաբաղ ապրեմ, ձեր տուն ստեղծեմ,
ձանի կազմեմ ապրեմ։ Այս ժողովուրդ էլի գիտես ինչ կա, այդքան մեծ զոհեր, այդքան տվանք, այդքան զոհեր, իսկ վարչապետը սկու տեղի վրա տվավ թուրքին, դա ի արդարա։ Ճիշտ ասած մեր գյուղը իրանք վերցնում են, դե հելա չգիտենք, իրանք զանգեցին, ասեցին եկեք տուն ազատեք, ով է պատկերացրել, մեկը հայ ճակատին գրած է Արնով վերցրած, Արնով էլ տալիս ենք, դա հայ ճակատագիրն է, արցախցիների ճակատագիրն է դենց։ Գոնե մի հատ հիվանդներին, մի հատ հաշվանդամս թե երեխա կա, ինքը երեխա չի, մեծ արդեն երևում է։ Հենա, իրա մաման գրգաց հենա, կայնացա, գոնե այդենց մարդկանց ուղարկեն, տատիկները են, մեծերը են, տղամարդիկ, հիմա որ ասես առաջնագից են տանում, սաղկը փախնեն, ոնց որ Ղարաբաղից են վախտին փախել։ Դե մզասալով է մեր գյուղը, մեր շրջանները տված չլի, ադրբեջանցին հեռու ունենա մզանա։ Հիմնանը կարըն դղել գնակ, որ նի եկացը չեն, էլ այլ ու գնու գրել աչկտակոնինք, թոք ու շեն էլ այլ գրվանի ետը եկակ նի տրալ ընդղ, մի ինգել նինչանինք, կարող նատարը կնալիս ինի երկեն է մի կշերկյա, կարկարին գիտանք, չէ, վշպին գիտաչք։ Սա մեր յուրորդ պատերազմն ա, վերեսքան ժողովուրդը տաղահանված, չգիտեն ոնց են ապրելու, մենք չգիտենք, մենց գարանտիա ունենք ապրելու թե ոչ։ Ես կյանքում ես լասար չկամ, բայց ուզում եմ արդեն արտասում երթափեմ, որ նայում եմ, որ 18-20 տարեկան տղեկն հիմնականը զոհվելու։